Նախ մի քանի արձանագրում եւ հարց։ Ուզում եմ հարցնեմ այն ճիշտ ասված ռուսական հերոստաշոուում հնչած եւ հայերեն թարգմանած ելույթը արդյոք կիսում է Հայաստան դաշինքի մեծամասնությունը կամ դա ձեր դաշինքի դրսևորումներ, բանն է, վերաբերմունքն է, կարծիքն է։ Ես ուզում եմ հասկանալ, որտեղ իրոք ռուսական TV շոուներից վերում են ստեղ ելույթները թարգմանում, ելույթ են ունենում։ Մի հատ դրա հետ կապված ես կարծում եմ դուք պարզաբանում տալու իրավունք ունեք։ Իսկ պարոն Մանուկյանի վրա ես զարմանում, պարոն Մանուկյան, տարական էթիկայի կանոններ գոյություն ունի։ Ինչ աշխարհակում ընթերցանությունը 2։ Դուք պետք է ընթերցանությունը 2։ Դուք պետք է որոշեք պարոն Մելքունյանի ելույթի ժամանակ։ Չգիտեմ ում մասին էլ ուզում եք ասեք, դուք պետք է որոշեք, ուզում եք ձեր ցուցակի մեջից մարդկանց ասեմ, որոնք հայատար չեն կարում գրեն։ Գուշակեցիք։ Հիմա անցնեմ ամենահետաքրքրին, հարգելի ժողովուրդ, հարգելի հայրենակիցներ։ Սկսեմ ամենա երևի հետաքրքրից։ 2009 թվականին իշխանությունը օրենքի մեջ վարչատարածքային փոփոխություն է կատարում եւ հետեւյալ մեջբերումն եմ ուզում անել։ Ներկայացված նախագծով նախատեսվում է նախկինում Ադրբեջանի կազմում եղած Տիգրանաշեն գյուղը ընդգրկել Արարատի մարզի Պարույր համայնքի, Բարխուդարլու եւ Ասկիպարա գյուղը համեմատաբար Ազատամուտ եւ Ոսկեպար համայնքների կազմում, միաժամանակ նշելով, որ նշված նրանց սահմանները կճշտվեն հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումից հետո։ Սրանից հետո թվում է, թե ինչ-որ լավ բան են արել, չնայած որևիցե ձևով չի տարբերվում այն խոսակցությունից, որը որ այսօր է տեղի ունենում։ Սրանից հետո 2016 թվականին Տավուշի մարզպետարանը գրություն է գրում, որպեսզի հիմնավորի գալիք փոփոխությունը վարչատարածքային օրենքում, հետևյալ բովանդակությամբ 05-05-16, ես արդեն ներկայացրել եմ գործընկերներին, եւ այսպես ուշադրություն. Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծի առաջին հոդվածի Տավուշ ենթաբաժնի 4-րդ կետում նշված է Ասկիպարա գյուղը, տեղյակ եմ պահում, որ Տավուշի մարզում նման բնակավայր երբեք չի եղել։ Այն եղել է Ադրբեջանի ՍՍՀ Ղազախի շրջանի անկլավ, Հ նոյեմբերյանի շրջանի ոսկեպար վարչական տարածքում եւ անցած դարի 90-ական թվականներին ադրբեջանական բնակավայրերի վերաբնակվելուց հետո դադարել է գոյություն ունենալ։ Սա գրում է հանրապետական մարզպետը իր դաշնակցական տեղակալով։ Սրանից հետո ինչ է տեղի ունենում։ Դաշնակցական մեր գործընկերները, այդ թվում նորստեղ մեզ տարբեր մեղադրանքներ հնչեցնող պարոն Ռուստամյանը, Աղվան Վարդանյան եւ Դաշնակցություն խմբակցությունը սրան կողմ է քվեարկում։ Այսինքն, երբ որ սրա մասին խոսում ենք, պետք է հիշենք, թե վարչատարածքային օրենքը քննարկելիս ով ինչպիսի դիրքորոշում է ցուցաբերել։ Հիշեցինք։ Եվ վերջում, հարգելի գործընկերներ, պարոն Մանուկյանը ասում է, որ ավելի հեշտ է ադրբեջանցիներին բացատրել, քան այսօրվա իշխանություններին։ Այ կգնաք ձեր գործընկերներին, կբացատրեք այն, ինչ որ փորձում էիք, ուզում եք ադրբեջանցիներին բացատրել։ Եթե մոտներդ ստացվի, մի գուցե հնարավորություն տակ, գնաք բացատրեք։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության սահմանին, Հայաստանի Հանրապետության սահմանից որևիցե մաս քննարկման ենթակա չի քննարկվում։ Բանակցությունները վարվում են, բանակցությունները, խոսակցությունները, աշխատանքային խմբերը հանդիպում են, բայց դա որևիցե բան չի նշանակում, կարող է ինչ-որ մի պա, մենք ընդհանրապես հրաժարվենք որևիցե ձևով, որևիցե բան ստորագրելու, եթե չգանք համաձայնության։ Հարգելի հայրենակիցներ, կրկնում եմ, Հայաստանի Հանրապետության տարածքից, Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզից, որևիցե մարզից, որևիցե բան քննարկման ենթակա չէ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արմենուհի Քյուրեղյանը, կարծես թե դալիճից բացակայում է, Հայկ Կոնջորյանը հանում է ելույթը Արթուր Հովանեսյան համեցեք ելույթի համար։ Բարև ձեզ,